Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Գրիշոն ու Մանանն ավելի լավ կլիներ Լեոյի և Լեայի տեղում լինեին, կատարյալ են խաղում իրենց դերը, կարծես իրականում լինի։ Մանանի համար ուշքս գնում ա, ախր շատ լավ ա խաղում, շատ բնական, էմոցիոնալ, նույնն էլ Գրիշոն, իրենց դրվագները մի քանի անգամ նայում եմ, գրել են հեռուստադիտողները։ Ավոն տեսավ, թե հայրը ոնց ա իր ու Րաֆֆի նկարն առանձնացրել իրարից։ Գրիշոն շատ պարզ, հասարակ, բնական, շատ հումորով, հանգիստ տղա է, կեցցես տղաս, շատ առաջ գնալու տեղ ունես, միշտ առաջ։ Ավոն երբ ասաց՝ Աստված ինձ արդեն պատժել ա, նկատի ունի հորից և ընտանիքից երես թեքվելը։ Երևում է՝ Ավոյի համար իրոք ծանր ա հոր կողմից երես թեքվելը։ Մանանին սազում ա Գրիշոյի նման իրար տարիքի տղամարդ, իրականում իրար հետ կսազան ամուսիններ, երկուսն էլ փոքր-մոքր, չամիչ։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է։